Ողջույն, սիրելի ժողովուրդ, խոսում է Ամենայն Հայոց Վարդան Ղուկասյան։ Այս ձայնագրությունը հասցեագրված է Կարեն Կարապետյանին, կոնկրետ Կարեն Կարապետյանին։ Այս ձայնագրությունը միմիայն գրական լեզվով է, այսինքն հայոց գրական լեզվով, կուլտուրական, առանց ալևալության։ Պարոն Կարապետյան, հարցս ուղղում եմ ձեզ ամենայն հարգանքով։ Տեսեք, ինչքան կուլտուրական մարդ եմ։ Խնդրում եմ պատասխանել հրապարակայնորեն ձեր ընտրողներին, չէ՞, որ դուք արդեն միացել եք քարոզարշավի եւ հայտարարում եք, որ մտնում եք Տաշիր Սամվելի, այսպես ասած, նախընտրական կամպանիայի մեջ։ Երկու հարց, կոնկրետ ձեզանից ակնկալում եմ դրա պատասխանը 24 ժամվա ընթացքում, որից հետո, եթե պատասխան չեղավ, դուք չպատասխանեցիք, արդեն, որ ասում եմ, ես կանցնեմ իմ երկրորդ գրական լեզվին։ Եվ այսպես, պարոն Կարապետյան, փակված է արդյոք Արցախի թեման, թե ոչ, ձեզ համար եւ ձեր կուսակցության համար։ Եւ երկրորդ, խնդրում եմ պատասխանել հայ ժողովրդին, թե 2018 թվականին Հայաստանի Հանրապետության ներկայիս պետական դավաճան թուրքական ագենտ Նիկոլ Փաշինյանին դուք ում հրամանով, ինչ հիմքով եւ ինչի համար դուրս բերեցիք Սևանի, եթե չեմ սխալվում, եթե սխալվում եմ, ուղղեք, Սևանի ԶՊՎ-ից, որովհետեւ ինքը այնտեղ ձերբակալված է եղել, դուք գնացել մտել, եկալ է բաց եք թողել, առանց թուղթ ու թամասավ։ Հիմա առաջանում է հարց, դա ձեր սեփական նախաձեռնությունն էր, եթե այո, ինչու, թե ձեզ հրաման էին տվել, ով էր այդ հրամանը տվել եւ ինչի համար էր այդ հրամանը տվել։ Խնդրում եմ պատասխանել այս երկու կարևորագույն հարցին, կրկնում եմ, 24 ժամվա ընթացքում։ Եթե ես 24 ժամվա ընթացքում պատասխան չլսեցի ձեզանից եւ ինչպես նաեւ մեր ժողովուրդը հրապարակայնորեն, խնդրում եմ ինձանից այլևս չնեղանալ։ Հարգանքներով, Ամենայն Հայոց Վարդան Ղուկասյան։